Հաջորդ հարցը սպառարարության ռազմական տեխնիկայի ձեռքբերման պլանն է։ Սա էլ է գաղտնիություն պարունակում, բայց քանի որ արդեն ինքը փոխվելու է, այդ գաղտնիությունը նպատակարմար չի։ Ես ասացի զարգացման պլանները երբ հակազմել եւ որ 16 թվականի պատերազմից հետո ռազմաքաղաքական ղեկավարությունը արդեն որոշել է, որ պատերազմը նոր ձևի է լինելու։ Եվ սկսվել է զինված ուժերի զարգացման պլանը, որը կապակցած է միջոցառումներից և սպառարարության ռազմական տեխնիկայի ձեռքբերման միջոցառումների պլանից։ Տասնվեց թվականին արդեն կազմել է պլան սպառարարության ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար։ Ես այն ժամանակ կար ժամկետում նախանշանակվել եմ պաշտպանության նախարարի տեղակալ դեպարտամենտի պետ։ Եվ այդ բոլոր պայմանագրերը ես եմ կնքել, որով սպառազինվել եմ այդ բանակը ըստ բանը։ Ինչ է ձեր բերվել։ Սմերժ կայաններ, տորեր, իգլա էս և վերբաններ, նու շատ եք շփվել, չբացեմ, չէ՞ դրանք ինչեր են։ Դրանք այն զենքերը, որը այս պատերազմում կռվել են։ Այս պատերազմում ովքեր խոցում են իրականացել։ 16-ին ձեռք բերված։ 16-ին որոշում կայա պայմանագրերը կնքվել է 16-ին, դրանք ձեռք է բերել մի մասը։ Ձեռք է բերել բոլորը 17 թվականից։ Թվական բացառությամբ տորը մի մասը ղեկավարման համակարգը ձեռք է բերել 18 թվականին, բայց այն ժամանակ ես եմ եղել գլխավոր շտաբպետ։ Ձեռք է բերվել մեծ քանակությամբ նռնականներ, կորդեր, խնդիր է դրվել մեծ քանակությամբ հրետանային հրթիռներ ձեռք բերվելու։ Ինչ է պլանավորված եղել 17 թվականի պլանը, որը պիտի ձեռք բերի 18 թվականին։ Պլանը կա, եւս չեն կարա ջնջեն դա։ Այսինքն 18-22 թվականի զարգացման պլանը։ Եվս երկու դիվիզիոն տոր, ընդ որում մեկը 18 թվականին, և դրա գումարը 10% կանխավճարը արդեն մուծված է։ 18-ին։ Արդեն երկրորդ դիվիզիոնի համար։ Եվ մեկը 19-ի թվի։ Ընդ որում այդ պլանը վերացական չի եղել։ Այդ պլանը գրված է, այս գումարը որտեղից է վերցվում։ Գումարների կար արդեն։ Ամբողջությամբ դա ցանկությունների պլան չի եղել։ Պիտի ձեռք բերել ևս մեկ դիվիզիոն Սմերջ իրեն մարտալարա կազմով, պիտի կատարելագործել մեր Իսկանդերի համակարգը, պիտի ձեռք բերվել կորնետներ և մեծ քանակությամբ զինամթեր։ Փոխել են պլանը, 18 թվականի գործող պլանը փոխել են։ Ինչ են ձեռք բերել։ Սու-30SM, ԶՈ-23-22 և հետագայում նաև ասանդեր։ Հիմա հարցեր եք, կալիս նա դրանից կրակել։ Ոչ մեկը։ Ինչ։ Ոչ։ Ոչ, ըստ ինձ չեմ կարա դրան ասել։ Ձերք են բերել, որտեղ չեմ պատկերացրել պատերազմը ինչ է։ Որտեվ չեն իմացել, որ դա ինչ է։ Ինչի համար են ձերբերել։ Ես սա էլ չեն կարա հերքին։ Որտեվ ես երկրի ղեկավարի վարչապետին, անձամբ իրեն կաբինետում նստած, իրեն ասել եմ, Սու-30-ները բերել են, ձերք են բերել պայմանագրի, ես իմացել եմ, որ արդեն պայմանագրի կնքված է, բայց դրանից հետո ես իրեն ասել եմ, չի կարա բարերի հերքին, որ սրա համար հանցագործություն եք կատարելու և սրա համար պատասխան եք տալու։ Պատասխան եղա՞ վարչապետի կողմից։ Պատասխան ասես, դա արդեն արել ենք։ Կներ, բայց ուսանները հակաօդային զենք են, թե դրանք նշանակություն չունեն, թե պարզապես Եթե սավարտեմ, հետո հարցերը կտակ։ Ես եթե պարզաբանման հարցերը հետո կտակ։ Այդպես չէ, որ չեն ասել իրեն։ Ասա ձեռք բերելու համար, ես ներկայ եմ եղել պլանավորման ժամանակ, ասեմ, որ
Atsu yeresunları yev asan yev polise gelen departamenti pel gılhavuş tabi. Դրանք վաճառողները աշխարի որ երկիր գնում են հյուրանոց, իրենք ֆայերում ի սպասում էին, որպեսզի դա վաճառեն ես։ Զենքի վաճառքը այդպես է, որպեսզի դա բան չէ, ասիկ անընդհատ ամեն ձևը պրպտում է, որ վաճառեն ես, ինչ-որ բան։ Աշխարի որ երկիր հյուրանոց գնացել եմ, հյուրանոցի ֆայերում այդ մարդիկ ի սպասում էին։ Ես հետո իմացա իմ մարշրուտը սով արտանիս։ Ես որտեղ եմ գտնում, որ իրենք հայտնում են այդտեղ։ Փորձեն ինձ համոզել, որ դա ձեր գերին։ Որտեղ 60-30-ները ինձ համոզել են 16 թվականից, որ անհրաժեշտ է ձեր գերած։ Ես դա մերժել եմ, հիմնավորել եմ երկրի նախագահին, ինչի դա մեզ պետ չի։ Եվ չի կար այսօրվա իշխանությունը հերքի, որ ինքը զենք ա ձեր գերել, չկարդալով Ռուսաստանի կառավարության որոշումը, որ զինամթերքը իրենց չեն վաճառելու։ Ան զինամթերքը ինչի համար, որ ձերք է բերել, որը գովազդում են, որ դա հակաօթային օդ հրթիռներ կարակարակի մինչև 130 կիլոմետր։ Ռուսաստանի կառավարության որոշման արգելված է զինամթերքը երկրորդ երկրին վաճառելու։ Եվ դրա համար մեր սունները այսօր գտնում են մեր գրում առանց զինամթերքի։ Չուկչայի վիճակում, հա, ան մի մասը կա, մյուսը չկա ու անպիտան։ Հետո սա ստացվել։ Ասաններին եւս կոլեգիայի ժամանակ քննարկվել է։ Եվ ես ասել եմ, որ դա նպատակահարմար չէ։ Պետք է ձերբերվի նոր սպառազինությունը, դա նոր սերունդի պատերազմ լինելու։ Մենք ունենք պայմանագիր, լավ, տորի Ձե գումարները ծախսել եք սույ եք արել։ Այս տարվա գումարները դրեք տոր արեք։ Բայց տորի պայմանագիրը երկար է տևում։ Չգիտեմ, տարբեր հիմնավորումներով սա արագ կարող ենք բերենք, մենք արագ փակենք։ Այդպիսի որոշում եմ եղել եւ որը բոլոր դեպքերում ես պնդել եմ, որ դա սխալ է։ Եթե պիտի ձերբերի արդիական այսօր սպառազինություն։ Իմանալով որ այսօր ասայի հրթիռ չեն արտադրում։ Ասայի զավչար չեն արտադրում։ Եթե փչանա չես կարա սարքես։ Սա է պատճառները եղել։ Այդպես չէ, որ իրանք դրա մասին տեղյակ չեն եղել եւ իրենց չեն հիշեցրել, որ դա սխալ է կացել։ Բայց արագ-արագ ինչ որ մի բան ձեր բերենք, ասենք որ օդը փակել են։ Փակել են։ Մի դու կարծենք, ինչքան անօթաչուցով սարքա խոցվել եւ ինչից է խոցվել։ Կամ շոգ սարքեր։ Սորք խոցվել է հրաձգային զենքից, խոցվել է իգլա էսից, խոցվել է տորից։ Այսքան պաշտպանված չի եղել։ Լսացի, հրաձգային զենք։ Հարությունյանը հայտարարում է, օդը այլևս պաշտպանված է։ Ապրիլյանի ժամանակ պաշտպանված չի եղել, հիմա պաշտպանված է։ Պարոն գեներալ, սա նշանակում է, կամ տգետ են, կամ փող են աշխատել, կամ հանցագործ են։ Որտեղ ձեր ներկայացրած փաստեր ես երեք բան այսօրվա իշխանությունը իդեմս վարչապետի ես երեք հատկանիշներ նա։ Ես այդպեսի իրավունք չեմ աշխատել, ես այդպեսի իրավունք չեմ վերապահում, բայց այն ինչ որ ասում եմ, ես այդ մասածների համար պատասխանում եմ։